Ժողովուրդ, այսօր ես շատ կարևոր բան ունեմ ասելու։ Հա, համ էլ կներեք, բարև ձեզ։ Այսօր կարևոր բան ունեմ ասելու, եթե ձե ուզում եք, անպայման գրեք կոմենտարում, ես կանցնեմ, ես ասելու եմ, սկսեցինք, ասում եմ, ես կարճ բաներով անցնելու եմ, կարճ վիդեոներով անցնելու եմ այս Scream-ը, այս Scream-ը բաղկացած է 8 սեզոնից, սենց ասած, 8 բանից։ Ոնց ասեմ, 8 խաղ է։ Ինքը առաջինը անցնում ենք, երկրորդն է գալիս, այտենց հեսա 1, 2, 3, 4, 5, 6, 7 և 8։ Всё, այսքանն է այս Scream-ը։ Ես դանդաղ կադրերով կանցնեմ։ Շատ դանդաղ չէ, էլի ավելի ճիշտ կադրը խոսքի ես մյուսը արեցի, ստոպ եմ տալիս, մյուսը անում, հենց մյուսը անում, նկարեմ։ Այտենց։ Հա, ու ի դեպ, այս Scream-ը կպատմեմ մյուս Roblox-ի վիդեոյում, կամ մյուս Roblox-ի վիդեոյում կպատմեմ։ Ստեղ հարցականներ եկա, որովհետև շատ լավ պատմություն եմ պատմելու։ Так, այտենց, ինչ ասեմ էլ, տենց անցնելու ենք այս Scream-ը։ Պականեր։ Տեսեք, չէ, շատ հավես էր այդ կադրը, ոնց բան էր, սաղ ավտոները սիգնալ էին տալի, մենք էլ սենց երկհոգացեթում էինք, սիգնալ էին տալի, որտեվ սաղ ծանոթ էին այդ ավտոյին։ Դե մեր ավտոն էր էլի էդի, այդ Toyota-ն, Toyota ջիպ էր, որտեվ ջպով, ասացին, որ ջպով պտի հելնենք էդիկը, բայց մայրիկս ասաց ոտով պետք է հելնենք, տենց ոտով հելանք մինչև վերջ, կեսին ենք ընդամենը հանգստացել։ Ես ոչ մեկի ձեռից չեմ բռնել, կամ ինձ ոչ մեկ չի գրկե օգնել, ես մենակ եմ անցել սաղ։ Պականեր։